Վատիկանում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Միքայել Մինասյան նորերս Facebook-յան իր էջում գաղտնազերծեց մի փաստաթղթի աշխատանքային տարբերակը, հանրությանը տեղեկացնելու, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է ստորագրել այդ փաստաթուղթը, որով ենթադրվում է, որ Տավուշի մարզից 5 եւ Արարատի մարզից 1 գյուղ է հանձնվելու Ադրբեջանին։ Նիկոլ Փաշինյանը մայիսի 20-ի կառավարության նիստում առանց կոնկրետ անուններ տալու անդրադարձել էր Միքայել Մինասյանի գրառմանն ու հայտարարել, որ միջազգային գործընկերների հետ ձեռք են բերվել նախնական համաձայնություններ եւ որ այդ լուծումները 100%-ով համապատասխանում են Հայաստանի շահերին, ապա հավելել, որ ստորագրելու է այդ փաստաթուղթը։ 100%-ով, ոչ թե 99.9-ը։ Եվ այո, եթե Ադրբեջանը այդ պայմանավորվածությունները իրագործի, եվ այն պայմաններում, ինչ որ խոսել ենք, այո, ես այդ թուղթը ստորագրելու եմ։ Այս հայտարարությունից հետո ակտիվ քննարկվում է, որ իշխանությունները Արարատի մարզից պատրաստվում են Ադրբեջանին հանձնել Տիգրանաշենը։ 168-ը քաղաքագետ Էդգար Էլբակյանից հետաքրքրվեց, թե այս փաստաթուղթը որքանով կարող է վերաբերել Տիգրանաշենին։ Եթե ժամանակացում կոչված իրականացվի խորհրդային գլխավոր շտաբի վերջին թողարկման քարտեզների հիման վրա, ապա այո, այդ քարտեզներով Յանշեի տարածքը Քյարքի անվամբ ադրբեջանական անկլավ է Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքում։ Իսկ Տիգրանաշենը հանձնելով բազմաթիվ խնդիրներ են առաջանալու Հայաստանի համար։ Քաղաքագետի մեկնաբանությամբ հաճախ կենտրոնանում ենք տեխնիկական կողմի վրա, բայց առաջին հերթին պետք է ֆիքսենք հարցի բարոյական կողմը։ Մի պետություն, որը առանց կռվի հող է հանձնում, արդեն իսկ տեղով մեկ հայտնվում է խնդրի մեջ։ Դա ծանրագույն հարված է պետության վարկանիշին, ինչպես նաև այդ պետության քաղաքացիների ազգային ինքնությանը։ Իսկ տեխնիկական կողմն այն է, որ ամենավորակյալ ճանապարհը, որը կապում է Հայաստանի հյուսիսը կենտրոնը հարավի հետ, անցնում է այդտեղով։ Էդգար Էլբակյանը հարցի լուծումը տեսնում է հետևյալ կերպ։ Նույնիսկ պետք է վերաարտարծվի Արցախի տարածքների դեօկուպացիայի և Արցախի կարգավիճակի հարցը, այնինչ առնվազն մեկ հայտարարության մակարդակով Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը արեց կարծեմ մայիսի 21-ին։ Երկրորդ, պետք է ամեն գնով լուսվի Սյունիքի և Գեղարքունիքի տարածքների դեօկուպացիայի հարցը։ Այստեղ ուզում եմ շեշտել, որ ինձ համար մեծ հաշվով Սյունիքի տարածքը նաև Քաշաթավի այն հատվածները, որ կապիտուլանտը հանձնեց բանավոր ըմբռնան, բայց խոսքը այստեղ այս պահին դրանց մասին չէ, այլ այն հայտի տարածքների, որոնք գոնե խորհրդային շրջանի ու այմ գլխավոր շտաբի քարտեզներով Հայաստանի կազմում են եղել, որովհետև առնվազն այս պահին պարադիգմա այն է, որ դե դա Հայաստան է, մնացածը Հայաստան չէ, խոսքը Արցախի մասին է, սա ինքնին էլի կործանար պարադիգմ է, բայց այս պահին կա դա, ու եթե այս իշխանությունները, որ իրենք այդ պարադիգմի կրողն են, հիշում եք ինչպես էին հողորդում, որ Հայաստանի սուվերեն տարածքից մի միլիմետր չի հանձնվել, եթե իրենք չկարողանան գոնե իրենց դավանած պարադիգմին տեղ կանգնել, դա շատ ծանր ապտակ կլինի Հայաստան պետության անգախ, ասենք, իշխանություններից, Հայաստան պետության վարկանիշին և հայկական ինքնությանը։ Այսքանը որպես նախաբան, իսկ հիմա ռեպորտաժ հենց Տիգրանաշենից։ Անցյալ շաբաթվա վերջին 168-ի ստեղծագործական խումբն այցելել էր Արարատի մարզի Տիգրանաշեն գյուղ, որպեսի տեղում ծանոթանայինք գյուղում այսօր առկա իրավիճակին։ Հենց գյուղացիներից լսեինք իրենց կարծիքը մայրաքաղաքում տարածված տեղեկությունների, իրենց բնակավայրը թշնամուն հանձնելու հավանականության ու պաշտոնյաների հայտարարությունների մասին։ Նախ պարզեցինք, որ խոսակցությունները նաև Տիգրանաշեն են հասել։ Գյուղի մասին խոսում են, թե տալիս են թուրքերին, թուրքերին ինչի՞ պիտան, ստեղ բոլորը հայերն են ապրել։ Բայց ես ոնց թողնեմ հեռանամ այստեղից։ Տարեց կնոջից հետաքրքրվեցին, արդյոք կան մարդիկ, որ լքել են գյուղը։ Պատասխանեց, ոչ մեկ գյուղից դուրս չի եկել, ինչ էլ խոսում են, սուտ է։ 32 տարի ապրում եմ այդ գյուղի մեջ։ Եվ շատ լավ զգում ենք մենք բոլորս միտեղ մեր հարևաններով, որ լավ ենք։ Մենք այնքան ենք բաբան, սիրում ենք, որ մեզ, ոնց ասեմ, ձեռք չտար, չհանեն այս գյուղից։ Չասենք Քյարքին Ադրբեջանինը, ոչ մի անգամ Ադրբեջանին չի եղել Քյարքին, չգան մտնեն այս գյուղի մեջը, ոնց կգան, այնպես էլ առանց գլխի կգնան։
Տիգրանաշենցի կնոջ հետ դեռ զրույցը չենք ավարտել, երբ մեզ մոտեցավ համանքի ավականու անդամ Արմենա Քովանիսյանը ու անմիջապես միջամտեց Տիգրանաշենցի կնոջ հետ մեր զրույցին։ Թեև ավականու անդամին հարց դեռ չենք հասցրել ուղղել, նա միանգամից սկսեց մեղադրել նախկիններին, գովերգել ներկա իշխանություններին, հետո էլ վստահեցրեց, որ գյուղն ապահով ձեռքերում է։ Անցած կառավարությանը դուք ինչ ունեք իրանց հանդեպ։ Ոչ մի բան չունեք, դուք մեր կառավարության հանդեպ որևիցե խնդիր ունեք ձեր լրատվականը։ Ուրեմն մեր կառավարությունը այսօր շատ լավ է, նախկին թալանչիները, այն նախկին սրիկաները, որ երկիրը ծախին, թող իրան գնան պատասխան տան։ Մեր գյուղը շատ ապահով է, ով վատ ազգում մեր գյուղի հանդեպ, թող թողի այդ հանդեպ։ Տիգրանաշենում ուտում խմում քեֆ են անում այս պահում, ու տենց էլ մինչև վերջ ուտելու են խմեն քեֆ անեն։ Դե ամեն մի տիգրանաշենցի ատես մարջկա, մեր Տիգրանաշենը այսօր ապահով ձեռքերում է, փարկաս ունենք բանակ, մեր բանակը մեր կողքին է, մենք էլ բանակի կողքին ենք։ Ու որպես անվտանգության տիպիկ օրինակ ավականու անդամ Հովանիսյանը նշեց Արարատի մարզպետին, որը Տիգրանաշենում է ապրում, համենայն դեպս այստեղ տուն ունի։ Տիգրանաշենցի երիտասարդ մի տղամարդ էլ ասաց, որ մինչև օրս որևէ վտանգավոր բան չեն նկատել, բայց տագնապի մեջ են, քանի որ կրկին ակտիվացել են Տիգրանաշենը հանձնելու մասին տարբեր լուրերը։ Շատ խաղաղ, ես մարերով իմ տան մեջ նստած եմ, թող ամեն մեկը իր սուտ չխոսա, մեզ էլ տագնապի մեջ իմ երեխուն էլ հետը չպայ, շատ եմ խնդրում սաղին։ Մենակ մեզի տագնապի մեջ չպահեն։ Ես այն կրվի առաջորդվանից լսում եմ, ես գյուղը հանձնում եմ, բայց խաբում են։ Հլա ես տեղ ապրում եմ, քանի որ իմ երեխան էլ հետը ծառը տնկում, ծաղիկա տնկում, խաղողա տնկում ապրում ենք, խնդրում եմ մի տագնապի մեջ պահեք գյուղացուն, մեղք ենք։ Երեխան մի հատ, որ անգամ պագշկա տրակում շոշին, արդեն տագնապ ապրում, մեզ էլ է տագնապի պես պահում։ Ավականու անդամի գյուղ ժամանելուց հետո իրավիճակը կարծես փոխվեց, եթե մինչ այդ դրսում գրեթե մարդ չկար, իսկ հանդիպելիս էլ հանգիստ զրուցում էինք, Արմենա Քովանիսյանի ժամանելուց հետո հանկարծ բոլորը տներից դուրս եկան և սկսեցին բարձրաձայն խոսել, անգամ վիրավորել, սեր խոստովանել գործող իշխանություններին, իսկ տարածքներ հանձնելու մեջ մեղադրել լրագրողներին։ Ու թեև ավականու անդամ Հովանիսյանն արդեն հեռացել էր, գյուղացիների ոգևորությունը մնացել էր ու պահանջում էին դադարեցնել նկարահանումն ու հեռանալ գյուղից։ Շատ լավ մարդ է Արթար ազնիվ անկեղծ։ Ով երկրի ղեկավարը։ Քետեք ծերից գյուղից դուրս եկեք։